Ես անցած անգամ ասեցի, թող ոչ ոք չկարծի, որ այդ գաղտնիք ա, ինչ շշուկ, որտեղ եղավ, 2 րոպե հետո բոլորն իմանում են։ Այսօր ինձ զանգում են, նենց անուններ են տալիս, այս ինչ մարդը, այս ինչ բանն ա գրե Տաթևի մասին։ Տաթևը միգուցե հեչ կապ չունի այս ամեն ինչի հետ։ Տաթևը սխալվել ա, որ Վահան Միրաքյանին ա ասել։ Էս էիք ուզում։ Խնդրեմ։ Էդ ի՞նչ պայթեց, Էվան։ Այնտեղ լույս կա, հանգիստ։ Հա, հեսա հավաքելու են սաղից։ Չէ, ինչի՞։ Տեսա չէ։ Թողանա կակալը իրենց համար։ Էս հիմա անջատվեց լրիվ։ Այս ուզում են, հեսա կարող է երկրորդը միացնեն։ Դիմերն ա գցել։ Ահա, գնացել են, ժողովուրդ, հիմա կլնի։ Մենակ չնայեք լույսին, դնեն, որ լույս լինի։ Մեր միկրոֆոնները չեն աշխատում։ Ոնց չեն։ Մեր աշխատում է։ Աշխատում է իրանց, մեր աշխատում է, մերը բանով է։ Ժողովուրդ։ Հա։ Լավ, ուրեմն մինչև լույսը լինելը, ձեր հարցին ի պատասխան, թե ինչի է այս ամեն ինչը արվում, որպեսզի միավորեն ուրիշ թատրոնի հետ, նկատի ունեք։ Ինչու՞ չէ, կա նաև այդ բանը, խոսակցությունը, որ ուզում են միավորեն, կա նաև ուրիշ խոսակցություններ։ Այսօր իմ ականջին լրիվ մի սարսափելի բան ա հասել, որ 5 տարի առաջ թատրոնի շենքը արդեն վաճառված ա եղել։ Հասկանում եք, խոսակցություններ շատ կան։ Այ դրա համար ենք մենք ուզում, որ գան այդ մարդիկ։ Ես գիտեմ ինչ է։ Հանդիպենք, պատասխանները, հարցերը տանք, պատասխանները ստանանք։ Հա։ Ինչ վերաբերում է անձերին, դուք էլ ինձնից լավ գիտեք, քանի հոգու, Արմեն Սանթրոսյանն էլ ասեց, քանի հոգու անուն ա շոշափում, հասկացեք, այդ մարդիկ մարդ են, որոնց ասել են, ամենին հանում ենք, դուք գալիս եք, են էլ ասել ա, եթե հանեք, կգանք, բայց ինչի համար են գալիս։ Էս մի քիչ Ոչ, ես դա բարոյական չեմ համարում, ես դա համարում եմ անբարոյական, այդ մարդը, ով որ պիտի գա, այդ դա էլ իր բարոյական աստիճանն է, չափը։ Ես, օրինակ, կասեի, ներողություն, ես ինքնաբացարկ եմ հայտարարում, ես չեմ գնա։